Արտուշ Արարատի Խաչատրյանը պարտադիր ժամկետային զինծառայող էր, ծառայել է Արցախի Մարտունիի զորամասում։ Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձած զերծված պատերազմի ընթացքում մասնակցել է թեժ մարտերին։ Հերոսաբար զոհվել է Հադրութում հոկտեմբերի 11-ին թուրք-ադրբեջանական ագրեսիան հետ մղելու ժամանակ։ Գյումրեցի հերոսի տան մի անկյունում խնամքով դասավորված են Արտուշի մրցանակները, որոնք նրա մարզական նվաճումների ապացույցն են։ Արտուշ Խաչատրյանը ըմբշամարտիկ էր, ավարտել է Գյումրու օլիմպիական հերթափոխի քոլեջը։ Հարազատները պատմում են, որ Արտուշի երազանքներից մեկը միջազգային կարգի մարզիչ դառնալն էր։ Արտուշ Խաչատրյանը ծնվել է Գյումրիում, 22 տարեկան էր, ամուսնացած էր, ունի 1 որդի։ Շատ երազանքներ ուներ, ասում էր՝ «Տղես պիտի մարզիկ դառնա, բարի, ազնիվ ու յուրահատուկ»։ Այսպես է Արցախյան պատերազմում զոհված ամուսնուն բնութագրում Հեղինեն, զսպելով արցունքները։ Հերոս ամուսնու մասին խոսելիս Հեղինեի հպարտությունն ու արցունքները միախառնվում են։ Ասում է՝ 55 օր ամուսնուց լուր չեն ունեցել, մտածել են, որ անտառում միտեղ թաքնված կլինեն։ Փետրվարի 15-ին էր եկել Արցակուրտ։ Դա վերջին անգամն էր, համաճարակի պատճառով էլ չեկավ Արցակուրտ։ Շատ նպատակներ ուներ ու այս ցավի մեջ ինձ ուժ են տալիս իր անավարտ մնացած երազանքները։ Պիտի իրագործենք Արտուշի երազանքները։ Ինչ երազանք ուներ մեր տղայի հետ կապված, ես պիտի իրականություն դարձնեմ։